Բարձրագույն դատական խորհուրդը, քննելով արդարադատության նախարարի պարտականությունները կատարող Արմենուի Հարությունյանի միջնորդությունը, Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատանի դատավոր Վահե Միսակյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշեց բավարարել. Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատանի դատավոր Վահե Միսակյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Հավելեմ, որ գործի դատաքննությանը մասնակցել են խորհրդի 9 անդամ և խախտում կատարելու փաստը հաստատվել է խորհրդի բոլոր անդամների կողմից միաձայն։ Միաժամանակ հարկ է արձանագրել, որ Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատանի դատավոր Վահե Միսակյանի կողմից թույլ տրված արարքը որպես էական կարգապահական խախտում գնահատելու համար հիմք է հանդիսացել բարձրագույն դատական խորհրդի 2024 թվականի ապրիլի 4-ի որոշմամբ կիրառված խիստ նկատողություն ունենալու պայմաններում կարգապահական խախտում կատարելը։ Որպես պարզաբանում, խորհուրդը հարկ է համարում նշել, որ Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատանի դատավոր Վահե Միսակյանն իր վարույթում գտնվող միջին ծանրության հանցագործության քրեական գործի շրջանակներում փորձաքննություն նշանակելու և վկաներ հարցաքննելու անհրաժեշտության բացակայության պայմաններում ընդամենը 1 գործողություն պահանջող 1 մեղադրյալ հարցաքննելու համար նշանակել է 18 դատական նիստ, որոնցից 14-ը հետաձգել է։ Արդյունքում գործը քննել է 3 տարուց ավել ժամկետով, չի պահպանել առանց արդարադատության շահերին վնասելու ողջամիտ ժամկետում և նվազագույն դատական ծախսերի կատարմամբ օրենքով իր իրավասությանը վերապահված հարցը քննելու և լուծելու վարքագծի կանոնը։ Նիստը հայտարարում է ավարտված։